Բարև ձեզ։ Emmarketing-ի եթերում շարունակում ենք խոսել ճգնաժամից, մարքեթինգից գովազդից եւ դրան հարակից ոլորտներից։ Այսօր իմ հյուրն է սիրված հաղորդավար Arm Comedy, բոլորիս հայտնի հաղորդման հեղինակ, հաղորդավար, շոումեն, դասախոս Սերգեյ Սարգսյանը։ Բարև Սերգեյ, շնորհակալություն, որ չմերժեցիք իմ հյուրը լինելու առաջարկը։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Կարող եք ուղղակի ներկայացնել որպես հզոր մեծ մարդ, ինչ որ sense մեծություն, այսօր մեծություն է եկել։ Իրականում կփորձեմ այս ընթացքում հաղորդման ցույց տալ, որ այս բոլոր ոլորտների հետ ոչ մի կապ չունեմ, այլ ուղղակի հաճելի զրուցակից եմ։ Փորձենք բացահայտել Սերգեյ Սարգսյան հաճելի զրուցակցին։ Սերգեյ, 2020 թվականը եւ դրա սկզբին հայտարված արտակարգ իրավիճակն ու լոկդաունը կտրեցին շոու բիզնեսի զարգերակը, կարելի է ասել, փակվեց ամեն ինչ, տեղի չի ունենում ոչինչ։ Ձեր առաջին ռեակցիան որպես մարդ, ով անմիջական կապ ունի այդ ոլորտի հետ եւ ում աշխատանքը կախված է ոլորտի լավ աշխատելուց, ակտիվ լինելուց, տագնապ շունչ քաշելու հնարավորություն, թե մեկ այլ բան։ Իմ ռեակցիան կարծեմ շատ առողջ եւ անհապաղ դեպրեսիան էր, որով ես ոնց որ դիմադրեցի այդ ճգնաժամին, տենց մտա այդ դեպրեսիայի մեջ ու ինքը տենց ասի, օքեյ, այս այն մեխանիզմը, պաշտպանության մեխանիզմը, եւ ընթացքում փորձում ես ինքդ քեզ հանել ինչ որ դժվար վիճակից, դրա համար օքեյ, ինչ որ պա շոկա, հետո շոկի հետ փորձում ես համակերպվել, հետո փորձում ես ուղիներ փնտրել, ու brainstorm-ի տարբեր էքսպերիմենտների արդյունքում համ մենակ համ ընկերների հետ մի քանի բան փորձում ես անել on-line, թե այն հարթակները, որոնք կան, թե ինչ-որ նոր բաներ ստեղծելով, ու գտնես կամաց-կամաց մի քանի միտք եկա, որոնք այդ պահին շատ տարօրինակ են թվում, օրինակ գրքի ակումբ, որը հիմա վարում եմ երեխաների համար, շատ տարօրինակ բան է, գուցե իմ կոնտեքստում, բայց այդ ժամանակ ծնվեց, որ տես մտածեցի, սկսեցի մտածել, իսկ ինչ տեղ կա, ինչն է պակասում, որ ծնողները կուզենան, որ երեխեն գնա ծրվի, բայց նաև զարգանա, ոչ թե ինչ-որ մուլտիկն այն բանի, ու տենց մտքերը օգտակարը հաճելի է համատեղելու, այդ միտքը ստեղծվեց, տենց ինքը գնաց դարավ հիմա առանձին պրոյեկտ։ Բացի դրանից ինչ-որ Instagram-ով փոքրիկ հաղորդումիկներ, ինտերվյուիկներ, ինչ-որ սկսած խոհարարական գաղտնիկներից, իհարկե բոլոր գաղտնիկներս չեմ կիսել, բայց կար պիրիոդ այն խորը դեպրեսիա ժամանակ, որ երևի 70%-ը խոհարարական գաղտնիկներից սենց սփռեցի Instagram-ով մեկ։ Գրքի անկյունից խոսեցիք, ձեր հայտնի լինելը նպաստեց երեխաների հետաքրքրությանը, թե երեխաների ծնողների հետաքրքրությանը, որպեսզի ուղղորդեն այս երեխաներին դեպի գրքի անկյուն։ Ինչ թվում է ինձ մի, հա, նաև հանրային ինչ որ պատմություն ունենալը օգնեց, բացի դրանից օգնեց, որ ես միշտ փորձել եմ տարբեր ժանրերում ինչ որ տարօրինակ դերում ինձ փորձել։ Մի անգամ ես մանկական սիտկոմ եմ խաղացել, պարզվեց, եթե մի անգամ խաղում ես մանկական սիտկոմում, այլևս դա ոչ մի տեղից չի ջնջվում, YouTube-ներից դա ոչ մեկ չի ջնջում, ու դրա համար տենց երեխեքը հիշում են դա։ Այն այն կինոյի դերը։ Հա, այն մաթեմատիկայի դասատունն է։ Ու դա էլ օգնեց, որ հենց աղություն տենց ավելի շատ հավաքվեն, հետաքրքիր club անենք։ Որպես հանրային մարդ, ինչու՞ չես սիրված հաղորդավար։ Այդ պերիոդը, որ անհետացակ, նու չեք հանդիպում միջոցառումներին, էկրաններին, ինչպես եք կարծում, ձեր հայտնության վրա ո՞նց անդրադարձավ, դրական թե բացական։ Ձեզ սկսեցին կարոտել եւ կանչել էկրաններին դեպի հեռուստատեսություն, թե սկսեցին մոռանալ ձեր մասին։ Ես գում եմ հարցի մեջի ցավը։ Ասեմ, որ ես երկու մասի կբաժանեի այն մարդկանց, ովքեր սովորաբար դիտում են, սպառում են մեր կոնտենտը։ Դա առաջինը իմոնք են, այսինքն մարդիկ, ովքեր անկախ նրանից դու եթերում ես, թե եթերում չես, կիսում են քո արժե համակարգը, քո ընդհանուր մտնոլորտը, դուր է գալու ուղղակի ցանկացած վիդեո կամ ինչ-որ թեկուզ կոմենտների տեսքով շփում։ Դա այդ մեկը պահպանվեց, իսկ այն մեկը, որ եթերով գնում էր եւ մտնում էր ամեն հայու օջախ, եւ նույնիսկ տատիկներին էր ստիպում նայել, հիմա որ տատիկները մեզ չեն տենում, այդտեղից այդտեղ սկսեցին մոռանալ, հա, որոշ տատիկներ։ Իդեպ տատիկ ասեցիր, չեն դու ասեցիր, ես հիշեցի, որ այդ ընթացքում նաեւ միտք եկավ, կարելի է նաեւ տատիկիս ռասկրուտ կանել Instagram-ով ու դա որպես պրոյեկտ անել, ու մի հիանալի էլի բան ստացվեց, որտեղ բարձրացեց մի կոլորիտային եւ հարուստ պատմություն
տենց ստորիներ ունեցող կին էր, որը աշխատեց որպես հետաքրքիր շաբաթական եթեր, մեծ բազմահազարանոց լսարան ունեցավ, նույնիսկ Կրասնոդարից գտել ենք դասարանցի, որով իրենց բաժանել էին երկրորդ դասարանում եւ հետո իրենք որոշեցին վերամիավորվել, իրենց տարբեր գյուղից մարդիկ գտանք, աշխարհասփյուռ բարեկամներ գտանք, շատ հետաքրքիր։ Ես նա հաղորդումից դեռ չեմ կապվել դա։ 10 անգամ։ Շատ լավ։ Մեկ ուսացման արգելքի ինչ որ պահից հետո դարձ գոյություն ունենալ եւ սկսեցին թույլատրվել միջոցառումները։ Ինչ կատարվեց այդ ժամանակ մարդկանց կյանքում, ովքեր որ հանրային մարդիկ են, հաղորդումներ են վարում, միջոցառումներ են վարում։ Սկսեցին միջոցառումները մեկը մյուսի յետևից արագ-արագ խնդրել, որպեսզի դուք վարեք, թե էլի ինչ որ վերապահումներ կային, մարդիկ փորձում են դեռ օնլայն տիրույթում անցկացնել այս միջոցառումները, ինչ եղավ այդ ոլորտում։ Հա, միանգամից չվերականգնվեց, բայց նաև զգացվում էր այդ COVID-ի ընթացքում կուտակված միջոցառումների զսպանակի նման էֆեկտը, որը տեղափոխվեց հաջորդ տարի, ինչ որ ժամանակ անց, կամաց-կամաց հա իրոք շատացավ, սկսեց տեղ ընկնել, ուղղակի նենց տպավորությունը, որ անցել է իհարկե lockdown-ը եւ այլն, բայց մի կողմից այնքան տարբեր ուրիշ տենց վտանգներ կան եւ վիճակը միջևերջ չի ավարտվել, էլի դրա համար շատ բաներ կան, որ մեկա չեն արվում։ Միջազգային կազմակերպությունները բազմաթիվ սահմանափակումներ ունեն, օրինակ միջոցառումների հետ կապված, այտենց շատ պաշտոնական տեղեր սահմանափակումներ կան, դրա համար մնացել են այտենց սովորական ոչ պաշտոնական միջոցառումները, որոնք, այո, ահագին վերադարձան, վերականգնվեցին։ Շատ լավ, խոսենք Arm Comedy-ից, հաղորդում, որը տարիներ շարունակում էր բոլորիս էկրաններին էր եւ հիմա հայտնվեց YouTube-ում։ Շատ երկար ճանապարհ եք անցել, շատ սիրվել է հաղորդումը ու ուզում եմ համեմատենք միած սկզբում հաղորդման նպատակները, լսարանը, հեռանկարները եւ այլն, եւ հիմա արդյոք փոխվել են նպատակները, որոնք որ դրել եք սկզբում, եւ ինչ է կատարվում հիմա հաղորդման արդեն YouTube-յան տարբերակում։ Ну, գլոբալ առումով ինքը մնացել է նույնը, այսինքն քաղաքական անցուդարձը առանց ստրեսի ներկայացնել, այսինքն մարդը, որ ուզում է իմանա ինչա կատարում երկրում, բայց նաև չստանա ստամոքսի խոց ներվային այդ ջղի վրա, նրանք շարունակում են սպառել, տեսնելով որոշում կայացնելու թերություններ, ինչ որ նաև իմանալով ինչա կատարվում եւ մեկ-մեկ գուցեև ծիծաղալով։ Այդ արմավ չի փոխվել, ուղղակի ամեն մի պլատֆորմը իր պլյուսները, մինուսները ունի, YouTube-ը ավելի, քանի որ չկա deadline չկա հիմա, որ վերադարձենք YouTube, ամենահավես բանը, որ ինչ որ եթերային բան, եթե մինչեւ ժամ 8-ը չհասնենք, մենք էլ ասենք սցենարը, բլին, օքեյ, այս մի կատակ արդեն չենք հասցնի զարգացնել, միացի կե չենք մտածել, չենք հասցնի, բան կանենք, ընդհանուր ավելի relax-ը, ինչը ինձ թվում է կնպաստի ավելի հանգիստ հետաքրքիր ջազային շարունակությանը։ Երևի մի քիչ էլ այդ relax-ը նկատվեց առաջին հաղորդման ժամանակ, ինքս դիտելով բավականին, նու ֆորմատը նույնն էր, բայց երևի ինչ-որ անգիտակցաբար զգացինք այդ relax-ի բանը։ Որովհետև ահագին բանը պակասում էր, սուֆլորը չէր աշխատում, այտենց ու մենք այտենց հիշելով ենք դրա համար կիսա այտենց հորինելով, իմպրովիզանելով ավելի, այո, relax-ը։ Ոստա ունեք, գիտենք, որ ունեք ձեզ սիրող եւ հավատարիմ լսարան, բայց ունեք նաեւ հեյթերներ։ Իհարկե։ Թե՞ ունեք։ Քաղցր, այդ քաղցր հեյթերները առանց։ Ինչպե՞ս եք վերաբերվում իրենց, ո՞նց եք արձագանքում ված մեկնաբանություններին, ված ինչ-որ կոմենտներին կամ որ ինչ-որ բաներ են գրում ձեր մասին, ված, չնայած ես ինքս չեմ նկատել, բայց ի՞նչ եք անում։ Կատակով եք արձագանքում, չեք արձագանքում ընդհանրապես, միգուցե նեղվում եք։ Նեղվելի չէ, չենք նեղվում, որովհետև դա նորմալ է, եթե դու մտնում ես շատ ահավոր պառակտված ատելությամբ լի բնագավառ, որտեղ ուղղակի ի տարբերություն, ну միշտ է իհարկե դա պառակտող թեմա քաղաքականությունը, բայց մանավանդ հիմա այտենց չկա ցանկացած ուղղության հայացքների մարդ, ցանկացած կարծիք արտահայտելուց ինքը կունենա հեյթերներ, ես կարող եմ երաշխավորել, որտեղ մի քանի թեմա կա, որը շատ պառակտող է, քաղաքականություն, կրոն։ Կրոնի հարցում էլի ի՞նչ բանավեճ սկսում է, երբեք խաղաղ ավարտ չեմ տեսել այդպես բանավեճում, դրա համար կամ պետք է խուսափել, կամ դու քո համար, ունես քո համայնքը, քեզ հետևողների, օքեյ է, մեզ պետք չի, որ 99%-ը մեզ հետևի ու համաձայնվի։ Հեյթերները մեկ-մեկ շատ կարևոր օգտակար դեր են կատարում, կան մարդիկ, ովքեր եթե լինեին ոչ թե հեյթեր, այլ աջակից, դա շատ վատ կլներ, ես շատ կնեղվեի դրանից, որ այս մարդը
համաձայն եք հետ, ուրեմն ինչ որ բան այն չես անում։ Իսկ ինքը եթե այդպես շատ ջղային, շատ էմոցիոնալ վատ բան ագրում, օքեյ, ուրեմն ինչ որ բան ճիշտ ես անում։ Բան ճիշտ ես անում, շատ ես համաձայն եմ լրիվ։ Դեռ COVID-ի հետևանքներ չհաղթահարված, չհաղթահարած մենք հայտնվեցինք մեկ այլ ծանր հոգեբանական եւ ոչ միայն վիճակում, պատերազմ սկսվեց։ Arm Comedy-ն միջազգային լսարանի համար անգլալեզու, ռուսալեզու հաղորդումներ պատրաստեց, որոնք որ հանրությանն են հրամցվում էլի սատիրայի եւ հումորի կոմպոնենտ, բայց այդ ձեր գործունեությունը այդ ընթացքում ինչպիսին էր, քանի որ ձեզ ավելի շատ որպես հումորային կերպար են ընկալում, ի՞նչ արեցիք, մեր հանրությունը մեղմ ասած այդ ժամանակ սիրտ չուներ ինչ-որ հումորային կոնտենտի, այդ դուք որպես մարդ հումորային ասպարեզի, ու բացի արմ կոմեդի հաղորդումից, ի՞նչ էիք անում այդ ընթացքում, որպեսի, չգիտեմ, ինչ-որ բան արվեր կամ միգուցե սպասում էիք։ Ну, այն ժամանակ կարծեմ յուրաքանչյուր մարդ փորձում էր իր հնարավորությունների սահմաններում պատրաստ լինել նախ ցանկացած պարագայում եւ ցանկացած ֆորմատով մասնակցելու, աջակցելու եւ ոչ հնարավորություն կար նաեւ ինֆորմացիոն դաշտում ինչ որ օգուտ բերելու, մենք փորձեցինք նաեւ դա անել, որովհետեւ ու միջև մա շատ տարօրինակ է, որ այնց եթե նման այնց ված բանը կատարում ագրեսիա է տեղի ունենում, ու եթե կա ժողովրդավար երկիր, ենթադրենք, ու կա մի քանի ոչ ժողովրդավար երկիր, այն երկրները, գերտերությունները, որոնք իրենց հրճակել են, գիտեք, մեր համար բարձրագույն արժեքը դա մարդու իրավունքներն է, ժողովրդավարությունն է, ու պարզվում է, որ դա սաղ կեղծ էր, էլի, այնտեղ ուղղակի զուտ խոսքերի վրա ոչ մի բանի չեն պատրաստում ոչ ազդել, ոչ իրենց արժեքները պահպանել կամ օգնել պահպանելու ընթակարակը 1-1 կարծես թե հակառակն էլնում։ Այդ առումով ուղղակի պետք է մատնանշել ցանկացած կեղծիկ, չարիկ, երեսպաշտություն ու նաև դա ռեգիոնալ կոնտեքստում, թշնամու կոնտեքստում եւ ընդհանուր կարծեմ նաեւ գլոբալ կոնտեքստում, որ մարդիկ հասկանան, ուրենք չունենան իլյուզիաներ, չսպասեն ինչ որ փրկիչներ, ուղղակի հասկանան ինչ է կատարվում, ով է ինչ անում ու կարողանան քննադատաբար տեսնել բոլոր կողմերին։ Շատ լավ, վերջում մի քանի բլից հարց կխնդրեմ պատասխանեք, առաջին ինչ որ գալիս է ձեր մտքին։ Ոչ մի լավ բան չսպասենք։ Միանշանակ պետք էլ չի։ Ձեր ամենասիրելի հումորիստը Ջորջ Կարլեն։ Ինչն է ոգեշնչում ձեզ կյանքում։ Նոր տարին։ Որ թեմայով երբեք կատակ չեք անի։ Օ, երևի չկա։ Ինչ որ ժամանակ, ինչ որ պահի չեմ անի, բայց նայած տեղից պահից ցանկացած թեմա կարող է բացվել։ Ինչպես է սկսվում ձեր օրը։ Սուրճով եւ օշարակով։ Օշարակ։ Surprise! Այո, ես ուտում եմ օշարակ։ Լավ։ Սա կգտրեք, հա, շատ անհրաժեշտ է մի փոքր ռիսկ դպարություն կթողնեմ երեւի օշարակը։ Ստուգում հակառակը, դա կողոքեշնչի մարդկանց, ովքեր որ մտածում են իրենց առողջության մասին եւ հասկանում են, որ օշարակ խմելը կամ ուտելը առողջության, իրենց օրվա լավ եւ էներգիայով լի սկիզբը կարող ապահովի։ Ծապ տվեք, եթե կարծում եք օքեյ է օշարակ ուտելը առողջության։ Վաո։ Օքեյ։ Յա։ Ձեր կյանքի կարգախոսը։ Բլին, պետք է կյանքի կարգախոսը ուրեմն մշակեի, այստեղ գալուց առաջ։ Չէ, դա ինձ չեր ասվել։ Կյանքիս կարգախոսն է աշխատի նենց անես, որ ընթացքում նույնիսկ եթե ինչ-որ բաներ նես չի, որ ի վերջո լավ լինի։ Ինչ անում Սերգեյ Սարգսյանը, երբ որ բարգացած է։ Ոչ մեկ չգրանցեց, հա։ Գրանցում էին, գրում էին, զապիս էին։ Երբ գրանցած է, օ, փակվում է ու լցվում է ատելությամբ։ Բոլորի հանդեպ, թե միայն այն մարդկանց, ովքեր որ բարգացվել են։ Հիմնականում բարգացնողների հանդեպ, բայց ընդհանուր տենց ներքին ինտոքսիկացիայի ենթարկվում, որը մենակ մեծ քանակի ալկոհոլն է մի քիչ հետ բերում 1-1։ Արտահայտություն, որ ամենից շատ եք անում։ Հարամ է լիսես բա։ Այդ դեպքում ինչո՞ւ մեկից են վերցրել։ Լսել եմ ինչո՞ւ միտեղ ուտել, կապել է այդ արտահայտությունը։ Ես էլ չեմ անում այդտեղից։ Ձեր ամենատարօրինակ սովորությունը։ Օ, կան, հիմա չեմ հիշում, բայց մեկ-մեկ ինձ բռնացնում եմ նրա վրա, որ ունեմ սովորություն, դա հա, օքեյ, ես չունեմ
երկարատև հարաբերություն Վարսավիրի հետ, եւ ես միշտ գնում Վարսավիրանոց առանց զգուշացնելու, ու դա ահավոր ներմուծում է բոլոր Վարսավիրին, որտեղ ոչ թե մեկի մոտ եմ գնում, այլ որը փողոցում պատահաբար մտնում եմ ու սովորաբար դա մասիվում ալնում ու այտենց իրանց ներաշխարը շուռ է գալի, ոնց կարելի է գալ Վարսավիրանոց առանց նախապատրաստվելու, ախր սա պետք է մեր այս շատ ինտիմ ունիկալ հարաբերությունն էլի, որը այտենց նախորոք մենք մշակ ենք գալ, մշակի հետո գալ 10 րոպե սպասեք, բայց ես միշտ այս ուղակի պատահական գնում եմ այս դզումը այնց էլ երբ Սերգեյ Սարգսյանը հումոր չի անում շարունակեք նա երկում է գնել դեպքեր հա դից նախ ցնցուղում հետո մեքենայում մեկ-մեկ երկում եմ ամենաշատը երազում եք դառնալ գինեգործ գինեգործ մենք ճիշտ վայրում ենք կարծես թե այստեղ նաև գինու ակադեմիան է Երևանի սերունդը դուք եք արտադրում մենք գինու ակադեմիան կներես այս ագրո ակադեմիան խառացի այն այսինքն միս ա օքեյ օքեյ ամբես որ կարող գիտեն երկրորդ արկ վաո օքեյ մենք ամից դառնամ աշակերտ շատ լավ երազանքներ իրականանում են մարքեթինգում վստահ եմ շատ շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույց ստացվեց շնորհակալություն որ մեզ հետ եք կհանդիպենք Չէ, մերաջուն, շաքարի ջուն։ Օշնակ ինքը ուրախալ փաստը բանը։ Կամ, չէ, շաքարի ջուն։ Okay, well, ռեկարաս։ Չէ, ոչ մի բան։ Դա գիրեք, իրականում նկատի ունեն, բացակ։ Okay, նման եմ ինչու՞։ Մերաջուն։ Ես ստատուս կարծում եմ, բայց ավելի հետաքրքիր է դա։ Դա դիտարկ գրեն նկատի ունեն, բացակ։ Հա, հա։